Ընտրեք այնպիսի մարդկանց, որոնց ինտելեկտուալ կարողությունները կրթական մակարդակը թույլ են տալիս հավուր պատշաճի ներկայանալ խորհրդարանում և երկիր ներկայացնել միջազգային ասպարեզում։ Հիմնական պատգամն է, որ փոխանցում է Հանրապետականի ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Վահրամ Բաղդասարյանը Վանաձորի տարբեր թղամասերում բակային հանդիպումների ժամանակ։ Քարոզարշավը հանգստյան օրեր չի ճանաչում։ Վահրամ Բաղդասարյանը փորձում է իր խոսքը հասանելի դարձնել քաղաքի բոլոր հատվածներում, կենտրոնից մինչև ծայրամասեր, ծանոթանալ մարդկանց ուզող խնդիրներին, դրանց լուծմանը համակարգված մոտեցում ցուցաբերելու նպատակով։ Բնակիչները պատգամավորության թեկնածուին սատարելու ցանկություն են հայտնում, նշելով, որ Վահրամ Բաղդասարյան պատգամավորի տեսակը խիստ անհրաժեշտ ու պահանջված է մեր խորհրդարանում։ Ցանկանում ենք կանաչ ճանապարհ, առանց Վահրամ Բաղդասարյանի անհնար է պատկերացնել Հայաստանի Հանրապետության խորհրդարանը, առանց նրա օրենսդրական նախաձեռնությունների։ Թաղամասերից մեկում շատ յուրօրինակ են ընդունում պատգամավորության թեկնածուին, անգամ ճերմակ աղավնիներ են բաց թողնում ի նշան հաջողության։ Մեր ժողովրդի շահից մենք, Հայաստանի շահից մենք, 10 ընտրվեց, մնացածն էլ ախպեր ճանապարհ։ Մեր ծրագրային դրույթները հավակնոտ են, փորձելու ենք կյանքի կոչել մեր նախընտրական կարգախոսը, անվտանգություն և առաջընթաց։ Դրան հասնելու համար, սակայն, հարկավոր է տեղեկացված լինել նոր ընտրակարգին, երկրի ղեկավարման պատմության մեջ բացառիկ նշանակություն ունեցող այս ընտրություններին, որոնց արդյունքում երկիրն այսուհետ անցում է կատարելու կառավարման նոր խորհրդարանական մոդելի։ Բոլոր գյուղերով, բոլոր քաղաքներով ես գնում եմ հայելով, որովհետև ունեմ առաքելություն։ Այդ առաքելությունը հետևյալն է, որ ես պետք է կարողանամ բոլորին բացատրել այս ընտրությունների կարևորությունը։ Ելնելով սրանից, չափազանց կարևոր է թե մասնակցությունն ընտրություններին, թե գիտակցված ու ճիշտ ընտրություն կատարելը։ Լուսինե Սարգսյան, Լոռի հեռուստաընկերություն։